հնարավեց գավառել այս գաղափարը եւ առանց թիմի դա անել հնարավոր չէր։ Ես փորձեցի հավաքել մի թիմ, որը որ երիտասարդ է, որը որ մեծ էներգիա ունի եւ ցանկություն իրականացնելու են ծրագրերը, որը մեր առջև դրված են։ Եվ ասեմ, որ այսօր շատ կարևոր պահ է, քանի որ մենք արդեն սկսում ենք բարձրաձայնել այդ ծրագրի մասին, եւ հուսով ենք, որ հուլիսին արդեն արդյունքները կտեսնենք, ինչի ենք ասել։ Պահը արդեն հասունացել էր, ինչպես նշեց Սուսաննան, տարիներ շարունակ տարբեր մասեր այս ծրագրի արվում էր, եւ նաեւ EGB-ում արդեն 3 տարի շարունակ մենք վարպետության դասերն էինք անում, անցյալ տարի Եվրազիա ԴՕԿ-ն էր այստեղ նաև, եւ EGB-ն մեր կողքին կանգնած էր հենց 3 տարի առաջվանից, հենց որ շենքը բացվեց, եւ հիմա մենք ավելի ընդլայնված մի ծրագիր ենք ներկայացնում, որը ոչ միայն տեղական արտադրությանն է տալու զարկ, այլև նաև ռեգիոնալ ծրագրեր են մշակված այստեղ, ինչի օգնությամբ մենք համարում ենք, որ ռեգիոնալից տեղականը ավելի մեծ արդյունք է տալու, քանի եթե մենք միայն կենտրոնանայինք տեղական արտադրության զարգացման վրա։ Ես էլի չեմ մանրամասնի, քանի որ պրեզենտացիայի ժամանակ բավականին հստակ է ամեն ինչը կցուցադրվի, եւ հետո հարցեր, որ լինեն, ավելի կոնկրետ կսկսենք հարցերին պատասխանել։